փակցվել է, քանի որ դժվար է ժամերը մնացել։ Իսկ ավելի մանրամասն, ինչպես դուք արդեն ընդնացել եք, այդ արդյունքը պատասխանի կայուն զարգացման գծով կողորեն պատասխանատվություն։ Այո, ասեմ, որ վթարը դեկանցի ոչ թե փոչատարի, փոչամբարուն, այլ փոչատարի դա։ Մենք երեք մանրամասն նայել ենք, միասին հասկացանք, թե ինչ է փոչամբարը, փոչատարը կոմբինատի հարուստացի ֆաբրիկայից, որտեղ մենք այսօր միասին եղել ենք, փոչանքները տեղափոխվում են հոսքով 32 կիլոմետր դեպի փոչամբար, որը դրա վերջնակետն է։ Տեղափոխվում են խողովակաշարով, որը բաղկացած է մետաղական խողովակներից եւ որոշ հատվածներում բետոնե վաքերից։ Ճանապարհին կան ռելեֆից ելնելով կան ձյուկերային անցումներ, ինչը նշանակում է, որ որտեղ որ այլեջկա եւ վերելքա խողովակն իջնում է եւ բացվում։ Սկզբնակետի եւ վերջնակետի բացարձակ բարձրությունը կազմում է մոտ 1 կիլոմետր։ Այսինքն ինքը ինքնահոսում է, հոսում ոչ մի կոնկրետ չկերադրված եւ բարձր ճշմարտ տակ տեղավորում հոսք։ Վթարը տեղավորել է երկրորդ ձյուկերային անցման վերելքի հիմնական խողովակի վրա։ Ինչի՞ ասում հիմնական, որովհետեւ ես բախտին նշել եմ ուշմիտերը, որ մենք ունենք նաեւ մեր ռիսկի գնահատման արդյունքում ունենք նաեւ երկու պահեստային խողովակ, քանի որ ինքը անցում է մեջի պարունակությունը դատարկելու համար պիտի լինի, այսինքն վթարների դեպքում պետք է լինի տեղափոխություն հոսքի վթարային խողովակներ։ Ինքն իրանով վթարը եղել է 3 փուլով։ Մենք իրան ձևակերպել ենք մեր ներքին քննության ընթացքում 3 փուլի, որը առաջին եղել է փոքր անցք 8 մմ դրամագծով, իրանից ոչինչ չէր ներկայացնում, ուներ վթար անվանել։ Ճիշտ չի, երկրորդ տեղափոխվել է հոսքը վթարային խողովակներ, որպեսզի վերանորոգվի հիմնական խողովակը, այդ ժամանակ եղել ամենամեծ խնդիրը եղել է արտահոսք իր վերջնակետում վերևի մասում բետոնե կառույցից, որը կոչվում է հանգստարան, որից հետո շարունակում է փնելով հոսքը այդ խողովակաշարով, եղել է խոչընդոտ, այսինքն եղել են պարկեր հայտնաբերված ավազա հողային ինչ-որ պարունակությամբ կապված վիճակում, եղել է բետոնե բեկոր եւ տախտակներ։ Ընդ որում 5 օր հետո վթարից, ոմսի 23-ին նույնպես հայտնաբերվել են այնտեղում պարկեր, էլի ավազանման համակարգ, որոնք այդտեղ պետք չլինի։ Դրա պատճառով, քանի որ եղել է խոչընդոտ, արգելք, եղել է արտահոսք, ինչն էլ իր հերթին հոսել է դեպի Գիրաթաղ գետակը, որն էլ խառնվելու էր ողջի գետի։ Գետակի դիմացը որոշում է կայացել տեղամասի պետը փակել եւ լուծել վթարային ավազան, որը նա համար նախատեսած ու խողովակները վթարի դեպքում դատարկվում, որտեղ այլ կերպ չեն կարող իրականացնել։ Եվ քանի որ գետն էլ աղել եւ բարոնակությունը մեծ աղել, երբ չէին կարա դա նախատեսեն, աղել է պատվարի որոշակի փոքր հատվածի փլուզում եւ այդտեղից նոր աղել է արտահոսք գետ, այսինքն մենք 3 փուլ ենք բաժանել։ Ինչ վերաբերում է հաշվարկային այս պահին տեսչական մարմինը բնապահպանության եւ ընդերքի կատարումը հաշվարկ, մենք անցել ենք ստուգում անցյալ շաբաթ, որ վերջացել է այս 3-7 օրը, 10 օրվա ընթացքում նրանց ստուգում ենք ստանալու են 9 նախնական ռեզակացությունը եւ 5 օրվա ընթացքում ենք ստանալու արդեն իրավաբանական ուժը, որի ասեմ sense մենք ամենայն պատասխանատվությամբ ենք վերաբերվում կատարվածին։ Մենք չենք փորձում արդարանալ, դա մեր գործունեության պատճառով է եղել, ինչ որ եղել է արտահոսքը, եւ մենք պատրաստ ենք գրել այդ պատասխանատվությունը։ Ներողություն, ժամը քանիսին է եղել վթարի դեպքը։ Եղել է ժամը 5-ին առավոտյան, ժամը 5-ին է եղել դեպքը առավոտյան, եւ վթարը կանխվել է, եթե մենք հաշվենք վթար, այսինքն կանխվել է մոտակա ընդհանուր առմամբ ինքը տևել է մոտ 1.5 ժամ, բայց կանխվել է արտահոսքի մասը, եթե գումարենք մի փոքր արտահոսք սկզբից, մի փոքր արտահոսք երկրորդ փուլով եւ հիմնական արտահոսքի երրորդ փուլով, ինքը կես ժամ 35-40 րոպե մնա շատ։ Դժվար է վերականգնել հստակ ժամը, բայց մաքսիմում ինքը տևել է 40 րոպե։ Ներողություն, Ֆելիքս Սոլակյանն ասել էր, որ փորձել են թաքցնել, իրենք վերականգնել, հա։ Ենթադրում եմ, որ նկատի ուներ, որպեսզի երբ ոչ ոք չտեղեկանար, հա, թաքցնելու վերաբերյալ։ Փորձել եք թաքցնել ձեր ուժերով վերականգնել, որպեսզի այսպես աղմուկ չբարձրանար։ Հաճույքով պատասխանում, դուք եկել եք մեր հետ եղել, սուլ եք եղել, տեսել եք, որ մի շուտ բան փորձենք թաքցնել։ Դե վթար է այդ օրվա, այդ նկատի։ Թաքցնելու ոչ մի փորձ չի արվել։ Մենք ունենք որոշակի շղթա, որով ինֆորմացիան դնում ենք, որ դա եղել է գիշերային ժամ, առավոտյան ժամ 5-ին եւ ամեն մեկ իր ղեկավարի տեղեկացնելով, միջով ինֆորմացիան հասել է այն օղակին, որը որ պետքա տեղեկացնել տեսչական մարմնին եւ այնին։ Ես ինքը ստացել եմ 7-ից 55 ահազանգ մարզային գրասենյակից տեսչական մարմնի եւ ինձ արդեն տվել թե գետը աղտոտված է, որից մոտ 15 րոպե հետո արդեն ժամը 8-ից
15-20 սահմանում ես եղել եմ տեղում եւ տեսել եմ որ այն օրգանները ովքեր որ պետք է տեղեկացված լինեն դա այինն է դա դեսչական մարմինն է նույնիսկ մարսպետ դատախազության աշխատակիցներ բոլորը արդեն տեղում այսինքն տեղեկացնելու արդեն այդեղ ծուր խնդիրը վերանում է ինչ վերաբերվում է վթարի վերացման հետևանքներ այսինքն հետևանքների վերացմանը մենք համայնքապետի հետ կապանի այս բան քննարկումների մեջ այսինքն սպասում ենք թույլտվության որպեսզի մենք գետի հունը մաքրենք ինչ որ կարելի է մաքրել տեղում այսինքն հաղթոտված այդ խողովակների տակի հողը դա արվել է հենց առաջյուրը միջև երեկո վերջացվել է հիմա սպասում ենք թույլտվության որպեսզի մենք գետի հունը մաքրենք քանի որ դերական քննություն երևի դրա հետ կապված մի քիչ ուշանում օգտվություն ես որ ստացանք մենք գետի հունը կմաքրենք բացի այդ մաքրումը մեխանիկական մաքրումը մենք ունենք դրա փորձը ոչ թե վթարների հետևանքով այլ նախկինում համայնքապետի դիմելով մենք մաքրել ենք գետի հունը տարբեր տեսակի դիմերից քարերից վերված աղբից մենք մեր համայնքային մարմինով պատասխանատու դες գործունեություն արդեն ծավալել ենք որը շատ բավականին ասեմ որ վստահելի կատարում ենք այդ առումը Բացի այդ, վթարը յուրաքանչյուր վթար ընդհանուր ենթադրում է ռիսկի գնահատում նորից, նոր ռիսկի գնահատում եւ այսինքն փորձով սովորում ես եւ նոր ռիսկի գնահատում ես կատարում։ Առաջինը մենք տեղադրելու ենք նաեւ անվտանգության աշխատակիցների կետեր բոլոր զուգերային անցումներում։ Լինելու է հավելյալ ստուգումների գրաֆիկ այդ հատվածում, որտեղ որ հայտնաբերվել են պարկեր, որտեղ այդ մասը սովորաբար ծածկած է, մարդը չի կարող տեսնել այսպես։